Միջոցառումները, որոնք որ հիմա ձեռնարկվել են, ըստ էության շատ կարևոր են, որ քաղաքացիները պահպանեն, բայց ես բազմաթիվ հարցեր ունեմ, որոնց պատասխանները այդպես էլ չեն տրվում, թե ուղերձի մակարդակով չտրվեցին երեք, թե նաև այսօր, թե անցած օրերի ընթացքում, դրանք վերաբերում են մեր քաղաքացիներին ամենաշատը հուզող խնդիրներին, օրինակ մարդիկ հարց են տալիս. Հիմա մեր վարկերը չեն կարողանում վճարել տոկոսադրույքներ, հա, ամսական ընդմիջումները եւ զանգեր են ստանում, SMS-ներ են ստանում։ Իրենք սեվ ցուցակ ընկնում են, թե չեն ընկնում։ Ոչ մի բան չի ասվում մարդկանց։ Հաջորդը, որևէ ձևով եղավ ինչ-որ լուծում մարդկանց վարկերը հետաձգելու եւ հնարավորություն տալու, որ երբ որ տնտեսությունը կվերականգնվի, այն ժամանակ սկսեն վճարել, որովհետեւ այդ հարկային աշխատորդ նկատի ունի վարկերի մասին է խոսքը գնում, որովհետեւ ասել, որ այս ամսվա տոկոսը մյուս ամիս կվճարես, երբ որ այս ամիս այդ մարդը չի աշխատում, դա լուծում չի։ Մյուսը, այսօր օրավարձով աշխատող բանվորները, տաքսիստները, օրվա փողով ապրող մարդկանց մասին եմ խոսում, գեղեցկության սրահում աշխատող մարդիկ, ռեստորաններում, սրճարաններում, հյուրատներում, հյուրանոցներում եւ էլի տրանսպորտային այլ ծառայությունների ոլորտներում, էլի շատ կա, չթվարկեմ, օրավարձով ապրող մարդիկ հիմա ըստ էության սովի են մատնված ժողովուրդ չեն։ Այս մարդկանց ապրելու խնդիրը որևէ ձևով լուծվում է, թե չի լուծվում։ 150 միլիարդը ճիշտ չի բաշխում։ Աշխարհի որևէ երկրում չկա այնպիսի վիճակ, որ մարդկանց ասեն նստեք տանը եւ նրանց հացի խնդիրը չլուծեն։ Դրան գումարած կոմունալների վարձերը ուզում են ցանցերից ասել են չեն կանջատի գազից ու ջրի ջերմուղից դերտեկություն չկա բանից, լիոլաջրից, բայց պետք է համալի լուծումներ տրվի։ Հենց հիմա կենտրոնական բանկում Հայաստանը, մեր պետությունը, մեր հարկատունները իրանց վճարացակերպ ունեն 377 միլիարդ դրամ փող։ Դա մեր ժողովրդի փողն է։ Հիմա գոնե այն թիրախմբին, որը օրավարձով էր ապրում եւ հիմա ապրելու միջոց չունի, պետք է պետությունը աջակցի, թե ոչ։ Որևէ խոսք չկա դրա մասին։ Դե իշխանությունները տարբեր հայնա падգամավորներ բանել, այլ են մտնում պատմում են, թե ոնց կարելի է տանից դուրս չգալ, հասկացա՞ք։ Բա ոնց պետք է ապրեն այդ մարդիկ ամենօրյա խնդիրներում են։ Եվ նաև տատիկ պապիկներին ասվել է, որ 10-12-ը գնացեք խանութներ, որ նաև մենք չգնանք տատիկ պապիկներին չվարակենք, բայց ինչ որ մեկը հարցեր է, տատիկ պապիկները փող ունեն, որ գնան խանութ։ Դուք ի՞նչ լուծում եք առաջ։ Լուծումը ասում եմ, պետք է այդ գումարներից թիրախային աջակցություն ցուցաբերել։ Կենտրոնական բանկին է, չի, դա մեր գումարներն է, դրված է այնտեղ։ Այսինքն հիմա տեսեք, այդ գումարները ասել, որ կտանք բանկերին, բանկերը 0%-ով վարկել կտան, ում կտան, երբ կտան, դա երբ է լինելու, կամ որ տան, դա ինչ կապ ունի օրավարձով աշխատող տաքսիստի կամ բանվորի հետ։ Հենց հիմա շինարարություններ են դադարեցված, ճիշտ է։ Օրավարձով մարդիկ գնացել օրը աշխատել են, փող են ստացել, հաց են առել, եկել են տուն։ Հիմա չեն գնալու 7 օրը։ Մինչև էլ էլի դժվար են գնացել եւ հետո էլ չգիտենք 7 օրից հետո գնալու են թե չեն գնալու։ Ոնց են ապրելու այս մարդիկ։ Այս հարցերի վերաբերյալ որևէ լուծում այսօր կառավարությունը չունի, չի ասել։ Ոչ մի բան չի ասել։ Ասվելա վազեք, ասվելա որ Բաբելոնին հաղթել ենք, ասենք հիմա այդ օրավարձով ապրող մարդուն ասենք որ Բաբելոնին հաղթել ենք, դա իրան ի՞նչ է տալիս, ի՞նչ է փոխում դա։ Այս խնդիրներն է, որ ես կարծում եմ, որ պետք է շատ արագ իշխանությունները հասցեական արձանագրեն եւ ասեն։ Օրինակ հիմա սոցիալնախարարը գիտի քանի մարդ է տանը նստած եւ այդ օրավարձով ապրող մարդիկանցից է եւ չի կարողանում ապրել, գիտի։ Ունեն հաշվարկել են քանի մարդ է հիմա ասենք մնացել անգործ։ Ձեր առաջարկը իրենց ասել եք։ Մեր առաջարկը միամիս ասում։ Երբ որ ասում ենք Իանի սահմանը փակեք, ձեռը ինա։ Երբ որ ասում ենք Միլանի չվերթը փակեք, ձեռը ինա։ Այ ամենուր այդ առաջարկները ներկայացվում են։ Հիմա էլ ես բանկերի վարկերի հարցն ա, որը շատ օրհասական ա դարձել։ Քիչ առաջ կենտրոնական բանկը հաղորդագրություն տվեց, որ Վարքսեմ վարկային կազմակերպությունը զրկվել է լիցենզիայից։ Ասում եմ լավ լուրա, որովհետև տոտալ խախտումներ կային, բայց մյուս վարկային կազմակերպությունների առումով, բանկերի վարկերի առումով դեռ մենք որևէ տեղեկատվություն չունենք եւ քաղաքացիները անդադար զանգում են եւ նամակներ են գրում, որ եւ նկարագրում են իրավիճակներ։ Քիչ ամնում են Լյուսի Քոչարյանի նման այդ նամակները ես սկսեմ հրապարակել։ Իրավիճակներ են նկարագրում։ Այսքան մարդով ընտանիք ենք, հաշմանդամության էս կարգ ունենք, այսինչ վիճակ ենք, ես ոնց ապրենք, խնդրում եմ ասել։